Ֆիզիկական ակտիվության բացակայությունը համարվում է 4-րդ գործոնը, որի պատճառով աշխարհում տարեկան մոտ 3,200,000 մարդ մահանում է։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության համաձայն, ոսնելը, հեծանիվ քշելը կամ սպորտով զբաղվելն առողջության վրա դրական ազդեցություն են ունենում։ Հայաստանում 2011 թվականի ընթացքում սպորտային կազմակերպություններում մարզվել է 40,000 սպորտսմեն, այսինքն մեր բնակչության մոտ 1% միայն, դրանց 15%-ը կանայք են եւ օլիմպիական մարզաձևերով զբաղվող մոտ 3000 խումբ ունենք, իսկ ոչ օլիմպիականով մոտ 500։ Հայաստանում ամենատարածված օլիմպիական մարզաձևը ֆուտբոլն է, իսկ ոչ օլիմպիական մարզաձևերից շախմատը։ 2008 թվականին Երևանում անցկացված հարցման համաձայն հարցվողների 57%-ն իրեն համարել է ֆիզիկապես ակտիվ։ Սպորտով շատ քիչ կամ գրեթե չզբաղվողների 48%-ը բավարարված է եղել իր ֆիզիկական ակտիվության մակարդակով։ Միևնույն ժամանակ Երևանում հարցվածների 14%-ն է միայն իրազեկ եղել, որքան է պետք մարզել առողջ լինելու համար։ 2010 թվականին անցկացված սոցիալական համերաշխության հարցման շրջանակներում Հայաստանի բնակիչներին հարցրել են, արդյոք վերջին տարվա ընթացքում ներառված են եղել սպորտային խմբերում, մասնակցել են, մարզվել կամ ուղղակի դիտել։ Հարցվածների 96%-ը ներառված չի եղել նման որևէ խմբում։ 2011 թվականին ավելացել է մարզվողների թիվը, սակայն մարդկանց 82%-ը նշել է, որ վերջին 6 ամսվա ընթացքում սպորտով չի զբաղվել կամ չի մարզվել։ Մենք ավելին ենք արժանի։